հետ տեղեկացնենք, որ այս պահին դիմադրություն շարժման անդամները, քաղաքացիները հագել են Բաղրամյան պողոտան, այժմ հերթավետությունը այստեղ կաթվածահար է եղել և պողոտան պարալիզացված է։ Պարոն Գևորգյան, դուք Armenia Today-ի ուղիղ եթերում եք, քաղաքացիական պայմանագրից ասում են, որ կբանակցեն միայն թալանը վերադարձնելու հետ կապ։ Քաղաքացիական պայմանագրի ասածը։ Ասում են, որ այս փորձում եք իշխանապողություն անել, որպեսզի կարողանաք յուրաքանչյուր վաստակից անգամ մարդու տպավորություն թողում են, որ այդպիսի բաներ մեկնաբանեն։ Պարոն Գևորգյան, ամեն դեպքում իշխանությունն իր վարքագիծը չի փոխում, ես սկսել եմ գրտուշ իրական քաղաքի տարբեր հատվածներից Ամենը նա բանը, որը նա բանը, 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 նա բանը